Բարի լույս բարեկամներ, Վաշինգտոնից եթերում է Ամերիկայի ձայնը։ Այսօր մեր տաղավարում ունենք հատուկ հյուր՝ Պոլսահայ երգիչ երաժիշտ Պարթև Կարյանը։ Բարև ձեզ, հայ ժողովուրդ, ով որ այս քիչի վրա է կամ չէ, բոլոր աշխարհի հայ ժողովուրդ, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Նորից դուք Վաշինգտոն եք եկել մի քանի օրով։ Այո։ Ինչ որ ծրագրեր կային։ Շատ լավ, այս երրորդն է, որ Վաշինգտոն գայցել եմ, առաջին և երկրորդը իգեղեցի համար էր, Սեն Մերի հայկական ապոստոլիկ իգեղեցի համար, իսկ երրորդը շատ լավ նպատակիմը համար էր, չեմ ուզել ասել, որ առաջվանները լավ նպատակ չէր, բայց քանի որ այս վերջին համերգիս կամ ճաշկերույթ բարահանդեսին, որ նվակեցի, ծուներ գայեի, և հասույթը պիտի նվիրվեր Սրիա Հայության, մանուկներու, գաբադանիներու, կամ ով որ բետկունի, քանի որ աս նպատակը լավ էր, անշուշտ ավելի ոգևոր էի և դարբերը սկասումներու մեջ էի, հուսամ հաջողեցանք։ Դուք Պոլսում արդեն տարիներ շարունակ զարգացնում եք հայ մշակույթը, հայ երգը, դժվար չէ, ինչպես է վիճակը այնտեղ, դժվար չէ։ Եա, Թուրքիայում Պոլսի մեջ, այսինքն հայկական երաժշտություն գադարումը այնքան դյուրին չէ։ Բայց գիտեք ինչ, ես ուղղությունս ամբողջ ուզածեմ, որ իմ ժողովուրդս առաջմամբ գիտնա իր երաժշտությունը։ Ինչ է, կանցերնից մենք գիտնանք, հետո կարելի է օդաներ կարելի է, մոտի կնենք ամչաններ, շատ ալհոգուս չէ, ուզեմ, որ հայերը առաջ դեղիակ բայի, որովհետև գիտեք, Բորիսի մեջ ամեն ինչ հայկական դժվար էր, բամը մոտի գնել 80-ական թվականներով, 70-ական թվականներով, քանի որ Երևան երեփունի երկը երկազատինից Երևան չսելու համար Վարդաստան և այլն, քանի որ գնեինք, ժողովուրդ մի քիչ միայն երջախմբային երկերով, այսինքն ոտքի էր, ուզեցի, որ փոփ երաժշտությունով կամ աշուղական երկերը մոդեռն նի վերածելով, ուզեցի իմ ժողովուրդի ստալ։ Դժվար պայմաններ բարեկաներ ունինք, բայց կհաջողինք, որ 76-ին իվար հայկական երաժշտության մեջ եմ, սրտով հոգով։ Սիրում են, լսում են հայկական երգեր։ Ժողովուրդը գսիր է, բայց գիտեք ինչ, մեկը նեղացնել չեմ ուզեր, բայց փոփ արտիական երաժշտությունը, այսինքն քիչ մասն խորտի պես կտեսնվի, ուրեմն հայկական երաժշտությունը լալը պետք է որ դուդուկով, կամանչայով, դհոլով և այլն, քանի որ keyboard, bass, guitar, drum և այլն ասոնք ու կան, քիչ մոտ դժվար եղավ, բայց հիմա շատ կսիրեն և ամջուշ աշխարը պոխված է արդեր, ինտերնետի վրա ամեն երաժիշներ մտիկ կնեն և դեղիակ է, Պոլսահայության դեղիակ է երկիշներ են, ես էլ կպորձեմ, որ իրենք սիրեն, այսինքն pop նամերն է, արդիական նամերն է, կլասիկ նամերն է, ժողովրդական նամերն է, բայց իմ ուրազս արդիական է։ Բարեկամներ, մենք իհարկե չէինք կարող բաց թողնել այս հնարավորությունը և խնդրեցինք Պարթևին նվագել սիրված երգերից։ Իսկ ձեզ հետ էր Ամերիկայի ձայնը Վաշինգտոնից։ Լսենք։ Ուրեմն, գուզեմ երգ մի երգել, քիծված մի երգ ժողովրդի համար և ինչպես երգին բառերը ունի սիրուն գանձնի մեջը, ուրեմն ամեն բան սիրուն լա այս աշխարհի վրա և մեր ազգին համարալ, քանի որ քեշ պատմություն է գուքանք, մութ պատմություն է գուքանք, բայց ամեն ինչ լավ պիտի լինի հայության համար, երկը նվիրում եմ բոլոր հայության։ Ով ցու քեղեցի, ինչու մոտեցա, սրդիս կաղնիկը, ինչու իմացա, միան մեղ սիրով, ես կես սիրեցի, իստու անիրա, ծավաճանեցի, միան մեղ սիրով, ես կես սիրեցի, իստու անիրա, տավաճանեցի, որ ման բայման, ամեն ինչ լավ բիտի լինի։